Միշտ ասում ես, երբեք ինձ իմ խաղացած դերերի հետ չխառնես։ Եթե նման եմ, ամենաշատը երանկյունում մկրտիչին։ Քեզ ովոր բանսեք, կյանքս չեմ խրը, ջահետ բերք։ Այս տղան տեսնես հայրու մեջ իրեն նայել է, կամացուկ ասած Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դասախոս, դերասանուհի, ժողովրդական արտիստ Հայկանուշ Գարագաշը ընդունելության քննության ժամանակ, երբ նա մտավ քննասենյակ։ Դրանից հետո հանձնաժողովն ընդամենը մի քանի րոպե ապշահար լսում էր Խլեստյակովի մենախոսությունը, որից հետո արձագանքը միանշանակ էր, այլևս ոչ միայն ինստիտուտի դերասանական բաժնի ուսանող, այլ միանգամից երկրորդ կուրսի ուսանող Վաղարշ Վաղարշյանի արվեստանոց։ Այսօր մենք խոսելու ենք հայ ժողովրդի մեծ անուն զավակի, մեծ հայի ու մեծ արտիստի կյանքի անցած ուղու ու գործունեության մասին։ Այսօր մենք կբացենք հայ թատեր արվեստի ու կինո արվեստի ամենափառավոր էջերից մեկը, այնպես որ մնացեք մեզ հետ։ Ուստա, համոն փողը չի տվել։ Մհեր Մկրտչյան, արտիստ, որ իր յուրաքանչյուր կերպավորման հետ քամվեց կաթիլ առ կաթիլ, որ խաղաց իր սեփական դերը, խաղաց ինքն իրեն տասնյակ հերոսների, պատումների ու ճակատագրերի միջոցով, նրանց շատ հաճախ տալով ազգային տարեր։ Որքան ազգային ես, այնքան պահանջված ես, նատուրալ, ճիշտ, նուրբ, գեղեցիկ և ճաշակով մարդ, բայց օրիգինալ ամեն ինչով, որ նման չէ ոչ մեկին, իսկ երբ ոչ մեկին նման չես, արդեն շատ հետաքրքիր է։ Մհեր Մկրտչյան, ինքը ստանդարտ մտածողություն չուներ ու իր մոտեցումը դերին միշտ հակառակ կողմից էր, միշտ, ու այդ էր, որ ես սովորեցի իրանից ու մինչև այսօր ես փորձում եմ տենց աշխատել, տենց կառուցել իմ դերը, որովհետև ամենաչար մարդի մեջ պետք է փնտրես իր բարին, որտեղ այն իր թուլությունը, որտեղ իր բարին, կամ եւ հակառակ ամենաբարի մարդու մեջ պետք է գտնես հակառակը, ու այդ հակառակ մտածողությունն էր, որ մեր մշուշերին տարբերում էր բոլորից։ Թատրոնում Մհեր Մկրտչյանի ճանապարհն ուղենշեց հայ խոշորագույն ռեժիսոր Վարդան Աճեմյանը, ով հավատաց Մհերի ուժին, տաղանդին, աստվածատուր շնորհին, տվեց հնարավորություն կերտելու բազմաթիվ մեծակտավ դերեր, վերապրելու այնպիսի կերպարներ, որոնք մինչև այսօր անգերազանցելի են հայ թատրոնի ողջ կենսագիր պատմության մեջ։ Կինոյում այդ դերը ստանձնեց մեկ այլ խոշորագույն ռեժիսոր, Հենրիկ Մալյանը, ով ի դեմ Մհերի կինո բերելով օրգանական դերարարության վառ դրսևորումներ, որոնք հետագայում վարպետաց դասեր եղան եկող սերնդի համար։ Ինչ կենես, Նիկոլ, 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 ինչ կենես? Մի խանգարի։ Նիկոլ, թող ընձի։ Ընձի նայե, քեզի հետ եմ։ Ես իրան կաշեմ։ Նիկոլ, ես աչքերի աչքերին կաշեմ։ Նիկոլ, ես իրան քղի կարմիր բանտին կաշեմ։ Նիկոլ, ընձի չէ չտան։ Մհեր Մկրտչյանի մտերիմներն ու հարազատները վկայում են, որ շատ փոքր հասակից արդեն իսկ վճռական էր իր մասնագիտության ընտրության հարցում։ Նա որոշում ուներ դառնալ դերասան, այդ որոշմանը չկարողացավ խոչընդոտել նույնիսկ խստաբարո հայրը, ում համար դերասանությունը տղամարդու գործ լինել չէր կարող։ Մհերը գիտակցում էր իր կոչման մեծությունն ու պատասխանատվությունը։ Նա մանկուց ըմբռնել էր աշխարհ գալու իր կարևոր առաքելությունը և ներքին բնական մղմամբ նկրտում էր չշեղվել նախախնամությունից։ Պատանի հասակից արդեն մասնակցում էր մի քանի թատերական խմբակների, հաստատուն նախաքայլեր դնելով անցնելիք երկար ու բեղուն ճանապարհի մեջ, մարմնավորելով փոքր, աշխարհի քաոսում կռիվ տվող ողբերգակից մինչև արքա, մինչև սիրոխենդ երգիչ Սիրանո դե Բերժերակ։ Ես միշտ մնացել եմ մութի մեջ կանգնած մի ստվեր, երբ ուրիշներ հենց իմ վրայով բարձրացել վեր։ Գյումրվա այս հետաքրքիր կոլորիտի ու միջավայրի մեջ են խմորվել Մհեր Մկրտչյանի մանկությունը, պատանեկությունն ու երիտասարդությունը։ Այս փողոցներում է նա առաջին անգամ սիրահարվել, առաջին անգամ ակտորակռիվ տվել բակի տղաների հետ։ Այս փողոցներին է վախ տվել իր սրտի ծածուկ ցանկություններն ու երազանքները, որոնցից շատերը գուցե այդպես էլ չեն իրականացել, ով գիտե։ Նիհար,
Ես չեք պատկերացնի, ինչքան միատ տիպ, վախենայիք, եթե նայեիք իրան, մենք բոլորս իրանից հեռու էինք պահում, բան չէինք ուզում նույնիսկում, սկսեց ներկայացումներ խաղալ։ Եվ հերոսներ էր խաղում հեքիաթների մեջ կողնելու։ Հավատացեք, ոչ մենակ մենք, այլ արդարակ դուրսը, հանդիստատեսը, քաղաքի ժողովը ուզում էին բոլոր նմանվել իրան։ Մհեր Մկրտչյանը զարմանալի մարդ էր, զարմանալի դերասան, այնպիսի անհատ, որի տեսակն ազգի ու հանրության մեջ հաճախ չի կրկնվում։ Նա ոչինչ չէր անում հենց այնպես, ոչ մի կերպարի ծնունդ չէր տալիս պարզապես խաղալու համար։ Նա ապրում էր իր գործով, աշխատում էր ամեն ժամանակ ու ամենուր, տանը, թատրոնում, սրճելիս, զրուցելիս։ Նրա միտքն անընդհատ ծնում էր նոր հերոսներ, հերոսների նոր բնագծեր ու հատկանիշներ։ Այդպես էր նա ապրեցնում իր հանդիսականին, այդպես նա գտավ անմահ դառնալու սեփական բանաձևը։ Ինքը մի հետաքրքիր բան ասեց մի օր դասի ժամանակ, ասեց, երբ որ ինչ-որ դեր եք խաղում, պիտի կարողանաք այդ մարդու պլաստիկան գտնել, ինչպես է ինքը շարժվում։ Չէ, ամեն մարդ ուրիշ կերպ է շարժվում, պլաստիկան ուրիշ է, մի մարդ ձեռքերն էսպես անում, մի մարդ ուզևյան մեկը զուս պա։ Այդտենց հետաքրքիր մարդ էր Մհեր Մկրտչյանը, բոլորին թվում է, թե ինքը նենց ուղակի խաղում էր, չէ, այդ սաղ ծրագրված էր, այդ սաղ մտածված էր անում ինքը։ Մասնագիտությամբ հաշվառում ուշեղի և ճաշարանի աշխատակցուհի սանամի որդին իր աշխարհն ուներ, իր պատկերացումները, իր մտահոգությունները։ Բակի տղաները նրան քիթ մականվամբ էին կոչում։ Երևի հենց այդ տիպիկ հայկական քիթն էլ կասկած էր հարուցել դերասանուհի Գարագաշի մոտ, մինչև այն պահը, երբ Մհերը ի ցույց էր դրել իր աստվածատուր տաղանդը, կոտրելով այն կարծրատիպը, որ դերասանն անպայման պիտի գեղեցիկ արտաքին ունենա։ Ուզում եք, որ ես հայր Աբրահամի վաղվա հանդուժաշ գան։ Ասած է, չէ՞, որ երկիրը գնաց է երկրի գտակը ծածկի կուսի։ Ես ձիզ եմ հարցնում, ես մեր քաղքումը, որ մեկս մեկ ուղի չլի խապի, կարանք մեր ինչ հետո, կարանք ուտը ուտի արջևը դրի։ Հայրս մշեցի էր, մայրս վանեցի, հրաշքով փրկված եղերնից ծվարած լենինականի որփանոցներից մեկում, հայրս գեղեցկադեմ առնական տղամարդ էր, մայրս հակառակը, նա ծնվել էր պարզապես մայր դառնալու համար, մայրս եղել է և մնում է իմ պաշտամունքը, նա հիմա որպես առաքինի մի հրեշտակ Աստծո կողքին է նստած։ Հիշում եմ, ամեն անգամ քնելուց առաջ ասում էի. «Մամ, առավոտյան անպայման ժամը 8-ին կարթնացնես, որովհետև ինին պետք է լինեմ ստուդիայում»։ Նա կամացուկ ծիծաղում էր։ Լույսը բացվում էր, ժամը 8-ն է, ոչ ոք ինձ չի արթնացնում։ Մոտակայքում լսվում է Սանամի երգի ձայնը։ Ժամացույցի սլակները ցույց էին տալիս 11-ը։ «Սանամ, ինչու չարթնացրիր»։ «Ֆրունզ ջան, չէիր լսում»։ «Ախր ժամը 7-ից քեզ եմ արթնացնում»։ Սանամն ինձ երգով էր արթնացնում, բայց արդեն քանի տարի է ես արթնանում եմ զարթուցիչի ահավոր ճչոցից ու ամեն անգամ մտածում, ինչու կտրվեց Սանամիս երգը։ Ինչ կուզեմ, որ դիմամ տարածեց ամեն հայության, Պաշտպանը քեզ։ Հա, 5 հոգով 6 երգ ենք երգում, 100 հոգով մի երգ պիտի երգենք, որ օճոր կքան։ Ինքը քայլող դպրոց էր, քայլող դպրոց, ռուսները ասում են շկոլա, իրեն պիտի նայեր շպման մեջ, մարդկանց հետ շպվելու, անկում, դու տեղից պիտի քաղեիր, որ ոնց կարելի է շարժվել, ոնց կարելի է մարդում դիմել, ոնց կարելի, ինքը մեծ կուլտուրա ուներ բեմական, ահավոր մեծ կուլտուրա։ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոն, վայր, որտեղ ինքնագործ թատերական խմբակից ու Մրավյանի անվան ստուդիայից դերակերտման ապրումներն ու հույզերն է ունեցել մեծ արտիստը, տրագիկոմեդիայի Հայբեմի Ցայտուն ներկայացուցիչը։ Մհեր Մկրտչյանի մարմնավորած յուրաքանչյուր դեր միահյուսված էր նրա արյան զարգերակի հետ, հորդում ու եռում էր նրա երակներում, հետո գալիս էր հանդարտման ու խաղաղման ժամանակը, և հենց այդ ժամանակ էր, որ զուլալվում, պարզվում էր ամեն ինչ, և հերոսը պատրաստ էր դառնում բեմ ու էկրան բարձրանալ։
Նա տեքստի հետ վարվելու սեփական բանալին ուներ, վարպետ էր իմպրովիզացիայի ու համապատրաստ խաղի։ Մասնավորապես կինոյում երբեք անգիր չէր անում ոչ մի տեքստ։ Նա կարողանում էր ցանկացած գրական հենք դարձնել նախ իր սեփական խոսքը, ապա միայն դրանով զարդարել կերպարը։ Հենց սա էր օրգանական դերարարության մկրտչանական գաղտնիքներից թերևս ամենակարևորը։ Հայես դանակով եմ մորթել, որտև քո ատրճանակը մոտս չէր, ինչ եմ ստորագրելու, դուր տեսնեմ։ Բեմում և կինոյում նա մեկը մյուսի հետևից կերտում էր կուռ ու բազմաշերտ դերեր։ Հաջողության աստղը փայլում էր Մկրտչյանի ճանապարհին, սակայն արտիստի անձնական կյանքում ցավոք բարդությունների ու խնդիրների պակաս չզգացվեց։ Մեծ ձգտումներ ունեցող այս յուրօրինակ տղամարդն անվերջ փնտրտուքների մեջ էր սիրո հարցում։ Մհերն ամուսնացել է 3 անգամ։ Առաջին կինը քնարան էր, որի հետ սովորել էին Գեղարվեստաթատերական ինստիտուտում միևնույն կուրսում։ Այս ամուսնությունը երկար չտևեց։ Գուցե շտապել էր, գուցե ընդամենը սիրահարություն էր եղել, գուցե կենցաղն էր ներխուժել և քանդել հարաբերությունների ռոմանտիկան։ Երկրորդ կնոջը դերասանուհի Դոնարա Փիլոսյանին հանդիպել էր 50-ականների կեսերին, Լենինականում։ Այդ ժամանակ Դոնարան ընդամենը 18 տարեկան գեղեցիկ արտաքինով աղջիկ էր և 30-ամյա մհերին գերել էր նրա կանացի հմայքը։ Դիկուտա։ Иди домой. Ничего у тебя не видит. Украсть такую девушку. Спортсменку. Комсомолку. Ամուսնացան և սկսեցին աշխատել միասին։ Ունեցան 2 զավակ։ Առաջնեկը Նունեն և որդին Վահագնը։ Ամեն ինչ կարծես ընթանում էր իր հունով, սակայն Դոնարայի կանացի խանդոտ բնավորությունը քիչ-քիչ սկսեց խաթարել մհերի կյանքի անդորը։ Դոնարը խանդում էր բոլորին, ամենուր և ամեն ժամանակ։ Սա ոչ միայն խարխլում էր նրանց ընտանիքի ամուր հիմքերն, այլ օրեցօր կրծում էր կնոջ առողջությունը։ Նրա մոտ հայտնաբերվեց սուր հոգեկան խանգարում, շիզոֆրենիա։ Երկար բժշկական հետազոտություններից հետո մհերը ստիպված եղավ Դոնարային տեղափոխել հոգեբուժարան, միայնակ խնամելով 2 զավակներին։ Հետագայում որդու, Վահագնի մոտ նույնպես հայտնաբերվեց այն ախտանիշը, ինչն ուներ նրա մայրը։ Շատերն են ասում, որ մհերի մտերիմ ընկերները սկզբից փորձում էին հետ պահել Դոնարայի հետ ամուսնանալու մտքից, ճանաչելով նրա բռնկուն, բարդ ու անկանխատեսելի բնավորությունը։ Սակայն Ֆրուզն անդրդվելի գտնվեց, պատկերացում անգամ չունենալով, որ գեղեցիկ ու հմայիչ այդ կինն իր կյանքը քաոսի կվերածի, անտեղի խանդի ու անընդհատ անհարկի տեսարաններ սարքելու պատճառով։ Իմ ուսանողները մեկ անգամ դիպլոմային ֆիլմ նկարելով պետք է գնային Դոնարային հանդիպեին և իրենից հարցազրույց վերցնեին, որը շատ բարդ էր։ Եվ եկան պատմեցին, որ դիկին Դոնարան ընդեղ իրեն անցած խաղացած դերերից հատվածներ է խաղում հիվանդների առջև։ Դուք հասկանում եք այս ողբերգության խորությունը։ Երրորդ և վերջին անգամ մհերն ամուսնացավ դերասանուհի Թամար Հովանիսյանի հետ։ Մտերիմների չատերն են վկայում, որ Թամարի հետ նա վերջապես գտավ իր երջանկությունն ու հոգեկան խաղաղությունը, թեև տարիներ անց նրանք նույնպես բաժանվեցին։ Մհերի ժամանակակիցներից պատմում են, որ հերթական ԶԱԳՍ գնալու ժամանակ ընկերներից մեկն ասել է. «Ֆրունզ, ջրի ճանապարհ ես սարքել, շատ հաճախ ես ԶԱԳՍ գալիս»։ Ֆրունզը ծիծաղել ու իրեն հատուկ սուր հումորով արձագանքել է. «Լսիր, Չապլինն 8 անգամ է ամուսնացել, ես նրանից ինչով եմ պակաս»։ Մեծ վարպետի կյանքն անխաղաղ էր ոչ միայն իր սերերի պատճառով, այլ նաև կիսատված ընտանիքի։ Միայնակ խնամել երեխաներին հոր համար դյուրին գործ չէ, այն էլ այնպիսի ծանրաբեռնված գրաֆիկով, որով նա աշխատում էր թե թատրոնում, թե կինոյում։ Նրա հայրական փխրուն սիրտը երբեմն անզոր էր դառնում աչքի առջև տեսնել հիվանդությամբ տարապող երիտասարդ որդուն, որին նույնպես տարիներ անց հարկադրված եղավ տեղափոխել հոգեբուժարան։ Բազում դերերից ու կերպարներից նա հրաժարվում էր Վահագնին խնամելու, նրա կողքին լինելու համար։ Վահագնը հրաշալի նկարում էր։ Ֆրունզը մեծ հպարտությամբ էր ցույց տալիս տուն եկած հյուրերին տղայի ձեռքի գործերը, ու գուցե թաքուն, մեկուսի, լցնում աչքերը։ Ողբերգական վախճան ունեցավ նաև աղջիկը, Նունեն, որ մահացավ Արգենտինայում ավտովթարից հետո ձեռք բերած քաղցկեղի պատճառով։ Արտիստի խորունկ ու ծով աչքերի մեջ դաջված էին նրա կյանքի այս խավար անկումները։ Բախտից բաժին հասած իր վիշտ ու ցավը, և շատ հաճախ
Նա այդ վիշտը խեղտում էր օղու բաժակներում, ինքն իրեն մոռացության տալու մոլի ցանկությամբ։ Այդ իր ամբողջ ընտանիքի ներողություն է սպանի համար, այդ ամբողջ դժբախտությունը, եթե խորն ենք նայում, նա ինչպես կարող է ստանալ, նա նրա բարությունն էր, նա բարությունն էր, բայց այդ ամբողջ զսպվածությունը, ոնց որ ինքը բոլորը թափում էր միանգամից, բացում էր իր ամբողջ ներաշխարը, երբ որ խմիչք օգտագործած էր լինում, հատկապես խմած ժամանակ, անկառավարելի էր, անկանխատեսելի էր։ Իր կյանքը այնքան ողբերգական էր, որ զարմանում էր, թե այս մարդը ոնց է դիմանում, այդքան էմոցիոնալ, այդքան զգայուն լինելով, մտածում էր, որ այս մարդը վաղուց պիտի արդեն, չգիտեմ, վերջացած լիներ։ Ընտանիքում խնդիրներ, խանդոտ ու հետագայում հիվանդություն ձեռք բերած կին, որը հետո պիտի հայտնվեր հոգեբուժարանում։ Մորից հիվանդությունը ժառանգած որդի, որի հիմնական խնամակալն ինքն էր։ Կուլիսներում դերասանի պարտությանն ու անկմանը սպասող շատ ու շատ դերասաններ։ Սակայն այս ամենը Մհեր Մկրտչյանին ավելի ու ավելի ուժեղ էին դարձնում, գունավորելով սեփական ներկապնակը, մկրտչյանական արտիստական ձեռագիրը։ Ես այդպիսի ինտելիգենտ մարդ չեմ տեսել իմ կյանքում։ Ես այդքան տակտով մարդ չեմ տեսել։ Մարդ, որ սիրում էր իր ուսանողին, մարդ, որ այդքան նվիրված էր իր երեխեքին, մարդ, որ այդպես նվիրված էր իր ընտանիքին, մարդ, որ այդպես նվիրված էր իր գործին։ Բա որ ասում եք, այդ մարդը խմում էր, չգիտեմ ինչ էր անում, բա այդքան դերը երբ խաղաց այդ մարդը, երբ կարողացավ այդքան տաղանդավոր կերպարներ ստեղծել։ Ամեն շաբաթ մենք ներկայացում ունեինք շրջաններում, դուք տեսնեիք, թե այդ շրջանների մարդիկ ինչ էին անում Ֆրունզե համար, էլ թասերով մրգեր էին բերում, էլ չէին թողնում, որ Ֆրունզը մի վարկյան անընդհատ ուզում էին շփվեին հետը խոսեին, իսկ ինքը սիրով բոլորի հետ շատ մարդկային հատկություններ կար, ոչ մեկին չէր մերժում, խոսում էր։ Իմ սուրբ ժամը եկավ, բերես թատրոն, և ես չհասցրի մանկություն ունենալ։ Թատրոնն աղոթելու տեղ է, թատրոն Աստծո հետ խոսելու ձև է, յուրաքանչյուր դերից մեջ մխրճվում էի, ապրում և ապրածս դեմքիս վրա ի ցույց դնում։ Յուրաքանչյուր հերոսի պատմության մեջ նա իր մասնիկն էր դնում, որպես կնիկ, որպես ձեռագիր ու դաջվածք։ Մհերի ձայնը, կեցվածքը, նույնիսկ ստվերը հնարավոր չէր շփոթել ոչ բեմում և ոչ էլ կադրում։ Բոլորիս հայտնի Ռուբենի պատշգամբը, փողոցը, որն այդքան հարազատ ու թանկ է յուրաքանչյուր հայի համար հենց Մհերի կերտած կերպարի շնորհիվ։ Այս քարերը ասես խոսում ու պատմում են նրա մասին, թվում է ուր որ է կգա, կհայտնվի, կբարևի, կժպտա իրեն հատուկ ջերմությամբ ու մեծահոգությամբ։ Այստեղ ասես լսվում է նրա խրպոտ ձայնը, որ կանչում էր իր Վարդուշին, որից այդքան հոգնել էր, բայց առանց նրա էլ իր կյանքը մի տեսակ կիսատ կլիներ։ Գեցեք, հլը գեցեք, ի՞նչ եք ձերներդ քցե։ Ընկեր խասարը, դուք Հագիկի մարդ եք, գնա Հագիկով սփախվի։ Իսկ դու ընկեր Մեսրոպ, դու գնա այ այնտեղ պոստիտ վրա վերընգի։ Իսկ դու Ռուբեն տղա, լուսը վառել եմ ու պտի վառեմ, ու ես որից հետո էլ բրի վառեմ արեմ, վառեմ արեմ, վառեմ արեմ, վառեմ արե, կվառեմ, հենց պտի վառեմ, հպը։ Մհերն իմպրովիզացիայի հմուտ վարպետ էր, կերպարն իրենը դարձնելու արհեստավարժ դերարար, որ թե էկրանին թե բեմում կարողանում էր ստեղծել զգայական հաղորդակցություն հանդիսատեսի ու դիտողի հետ։ Կարողանում էր խոսել սրտից սիրտ իր յուրահատուկ ձայնով, ժեստերի յուրօրինակությամբ ու խաղի աներևակայելի բազմազանությամբ։ Երկու մեծ ու զարմանահրաշ աշխարհ, կինո ու թատրոն, երկու ոլորտում էլ նա փայլում էր հավասարապես։ Ամբողջ աշխատանքի ընթացքում այդ խորհուրդներ էր, բացահայտումներ էր, վերաբերմունքեր ունեց, ոնց ասեմ, դե որ ամբողջ մարդու հետ ես ու աշխատանքի մեջ ես, նաև դժվար է հիմա ինչ-որ բան առանձնացնել։ Ամբողջ իր կեցվածքը արդեն խորհուրդ էր, ամբողջ իր կեցվածքը և իր վերաբերմունքը արդեն կյանքի նկատմամբ ունեցած դիրք էր, դիրքորոշում էր։ Տասնյակ դերեր, կերպարներ, հովիվ, փոստատար, ծովահեն, ոստիկան, դարբին, ամեն անգամ յուրովի, ամեն անգամ իրեն հատուկ ձեռագրով, ամեն անգամ ուրիշ,
յուրաքանչյուր կերպար ուսումնասիրված, մինչև վերջ հասկացված, իր էության միջով անցկացրած, թերևս սա էր նրա հաջողության գաղտնիքը, թերևս այս պատճառով էր, որ հայ ու խորհրդային միության ամենաերևակայելի ռեժիսորների համար մշտապես ցանկալի ու պահանջված դերասան էր. Я тебя как брата прошу, не подходи, не подходи. Рубик джан. Что? Ну ушел, я милиция. Рубик джан, ты только не обижайся, но я тебе один умный вещь скажу. Твой машина стоит в соседнем дворе. Ես ցավում եմ, որ մեր հայկական կինեմատոգրաֆն էլ քիչ օգտագործեց Ֆրուզե Ուտրչյանի հանճարը, նրան օգտագործեց Ալլա Սուրիկովան, Ռուսաստանից գիտեք, Լեոնիդ Գայդայը, Միմինո ֆիլմում, այնտեղ էին օգտագործում, այնտեղ էին գնահատում. Ինչու պետք է մեզանում այդ մշակույթը չլինի, որ սկզբից մենք մեծարենք, հետո նոր նվիրենք այդ մեծարումը, շարունակությունը նվիրենք այլ ազգերին։ 1977 թվականին էկրան բարձրացած Գյորգի Դանելիայի հեղինակած Միմինո ֆիլմը մեծ հետք ու ազդեցություն ունեցավ Մհեր Մկրտչյանի դերասանական գործունեության վրա։ Այն նորովի հրճակ ու ճանաչում բերեց արտիստին նախկին խորհրդային միության ողջ տարածքում։ А эта песня посвящается нашему гостю из солнечного Дилижана. Извините, пожалуйста. Оф, сирун, сирун, кинчу мотеца, сверлячах нэке, кинчу им отца. Մհեր Մկրտչյանը մեծ ճանաչում ուներ ոչ միայն նախկին խորհրդային միության երկրներում, այլ նաև Ասիայում, շնորհիվ Ալիբաբան և 40 ավազակներն ու Սիրո լեգենդ ֆիլմերում իր ունեցած հրաշալի դերակատարումների։ Հնդկաստանում դեռ Մուստաֆա անձնանունը որոշ մարդկանց հիշողություններում նույնանում է նրա կերտած կերպարի հետ։ Հատկանշական էր, որ հայ-հնդկական բարեկամություն հասարակական կազմակերպության և Վրաստանի Հնդկաստանի Մշակութային պալատի համատեղ ջանքերի արդյունքում նկարահանվեց Ֆրունզիկ Մկրտչյան, Հնդկաստանը հիշում է ինձ անունը կրող մի փաստաբավերագիր ֆիլմ, որտեղ ընդարձակ անդրադարձ է կատարվել Մհեր Մկրտչյանի կերտած հերոսների, նրա ցուցաբերած բարձրակարգ դերասանական արվեստի ու արհեստավարժության վերաբերյալ, ներկայացնելով բազմաթիվ հետաքրքիր փաստեր նկարահանման ընթացքից։ Մհեր Մկրտչյանի «Կարապի երգը» եղավ Մարսել Պանյոլի «Հացթուխի կինը» ներկայացումը, որտեղ ոչ միայն հանդես եկավ անզուգական խաղով, այլ նաև ինքներ այդ ներկայացման բեմադրող ռեժիսորը։ Դա վերջին ներկայացումն էր, որ խաղաց Գյումրիում։ Դա «Հացթուխին կինը» ներկայացումն էր, դուք չեք պատկերացնում։ Եվ դա եղավ վերջին ներկայացումը, որ այստեղ խաղաց, ես հպարտ է երջանիկ էի, որ ինք էստեղ է խաղում, բայց ես ու չգիտեի դա վերջինն է լինել։ Թեև ճակատագիրը նրան անընդհատորեն ալեկոծությունների հորձանքն էր նետում, սակայն կյանքի վերջին տարիներին բարեբախտաբար ողբերգակ կատակերգույին վիճակվեց ապրել իր մեծ սերը։ Դերասանուհի Թամար Հովանիսյանի հետ անցկացրած նրա տարիները թերևս ամենամխիթարականն ու լուսավորն էին անձնական ոլորտում։ Մհեր Մկրտչյանն ինքն էր հաճախ կրկնում, որ դերասանը չի կարող լինել միայն կոմիկ կամ տրագիկ։ Դերասանը պետք է կարողանա կյանքի խավար ու թանձր կողմերի մասին խոսի զավեշտի լեզվով, բայց այնպես, որ դիտողը կարողանա ըմբռնել խաղի ենթատեքստը։ Մհերին սա հաջողվում էր։ Ապրելով ծանր ու տխուր պահեր, նա կարողանում էր շփիտ ու ուրախություն պարգևել իրեն սիրողներին, գնահատողներին, թատրոնում իրեն սպասողներին։ Խոր տխրությամբ լեցուն աչքերով նա կարողանում էր մարդկանց այնպես համակել, որ երբեմն անհնար էր ըմբռնելը այն բեռի ծանրությունը, որ ճակատագրով բաժին էր ընկել մեծ արտիստին։ Ինչ արժի։ Ինչքան ուզում եք տվեք, ինչքան կտաք, տվեք։ Այ մարդ, ավտոյի գինը ասա։ Ավտոյի գինը ասեմ, 30 կոպեկ։ Չէ, այդքան չունեմ։ Ես քեզ կտամ։ Ինչ պատահել ախր, ես այդպես եմ ծախում, թե առնող եք, վերցեք, ես էլ վերքերամ գնամ իմ տունը։ Ինչ է եղել, կարիս եք ասում եք, հին է, նոր է, կարիս արժե, ինչ է, ես էլ խաղալիքն եմ։
Եվ այնուամենայնիվ իր ստեղծագործական ամենափառահեղ ուղին Մհեր Մկրտչյան արտիստը կերտեց Մայր թատրոնում։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, որտեղ նույն բեմի վրա հանդես եկավ հայ թատերական աշխարհի մեծամեծների հետ, սովորեց նրանցից, ստեղծելով իր սեփական դպրոցը, որից հետո շատերը պետք է դաս առնեին եւ օգտվեին։ Ռեժիսոր Վարդան Աջեմյանը հասկանում ու տեսնում էր Մհերի տաղանդի զորությունը եւ կարողանում էր այնպես անել, որ այդ տաղանդը պարապուրդի չմատնվի։ Իր կյանքի լավագույն կերպարները նա կերտեց հենց այս թատրոնում։ Իր գործին այդպես մանրակրկիտ մոտենալու շնորհիվ Մհեր Մկրտչյանը կարողացավ այդ ամեն ինչը ստեղծել, որ ամեն մի դերը մյուսից տարբերվում է իր հետաքրքրությամբ, իր տեսակով, իր պլաստիկայով, իր գույներով, գունագեղ դերասան։ Երևի դժվար է մշտապես լինել հանրության խոշորացույցի ներքո։ Անշուշտ հաճելի է վայելել սեփական ազգի անկեղծ սերն ու հարգանքը, արժանանալ սեփական ժողովրդի կողմից մեծ ակնածանքի ու գնահատանքի, սակայն բարդ է նաև այդ ամենին զուգակցել անձնական կյանքը, այն, որ բեմից դուրս է, այն, որ տրված է ապրելու համար։ Նա կարծես այդպես էլ ինքն իրենը չեղավ, նա եղավ բոլորինս, մեր Մհերը, մեր ծնողների կուրքը, մեր Ֆրունզը, մեր սիրելին ու ազգային հույզերի հավաքական մեկնիչը։ Վաղաշ Վաղաշյանի բեմադրությունը եւ ինքնի խաղում է, սա շատ հետաքրքիր բան է։ Ուրեմն ներկայացումից հետո, երբ որ հանդիսատեսը ծագում է, բան զանավ է սպագում է, դերասանները, ովքեր որ եկեն նայել են բան, սկսում են շնորհավորել Ֆրունզի Մկրտչյանին, շնորհավորում են բան, դե լավ է խաղացել բան, իսկում ներս է մտնում Վաղաշ Վաղաշյանը, ասում է, տղա ջան, ոչինչ չեմ ուզում ասել քեզ, իրա բառերն է, ես այսօրվա պես հիշում եմ, ոնց որ եղել է, տղա ջան, քեզ ոչինչ չեմ կարող ասել, բայց մի բան պետք է ասեմ, ու պաուզա է տալիս, ինչ պետք է ասի, քեզանից հետո ես էլ այդ դերը չեմ խաղա, այդպես ինքը Ֆրունզին գտա, այդ ժամանակ Օլգա Կունազյանը բղավելով ասում է, ուրա մանչը, մանչը կանչեք հոս, մանչը, բղավում են Ֆրունզ, արի Օլգան է, Ֆրունզ, երբ որ Ֆրունզը մոտենում է, ասում է, ի՞նչ Ֆրունզ, դու Մհեր ես, Մհեր, Օլգա Կունազյանը դրել Մհեր անունն է։ Ինչպես ուներ երկու անուն, այնպես էլ երկու էություն ուներ այս ուրախ ու տխուր մարդը, ներսում թախից ամբարող, բայց շուրջը խինդ ու ծիծաղ պարգևող մեծ արտիստը։ Да, испытываю. Он мне сказал, такую лишнюю неприязнь я испытываю потерпевшему, что кушать не могу. А вот подсудимый утверждает, что он не был знаком с Папишвили. Слушайте, откуда знаком? Когда он пошел в туалет, Валико мне спросил. Слушай, говорит, кто он такой, этот потерпевший? Куда он пошел? Я его, говорит, первый раз вижу. Մհեր Մկրտչյանի մասին կարելի է խոսել անվերջ ու անդադար,